Սիրելի հայրենակիցներ, հարազատներ, բարեկամներ, որքան էլ որ ժամանակները դժվար են ու հակասական, բայց պիտի փորձենք միմյանց մաղթենք ամենաջերմը, ամենաբարին և շնորհավորենք իհարկե ամանորի և սուրբ ծնունդի կապակցությամբ։ Ես ամենակարևորը ցանկանում եմ մաղթել մեզ բոլորիս հայությանը, հատկապես արցախահայությանը, համբերություն, միասնություն, որ շրջապատված լինենք սիրով, հարգանքով միմյանց հանդեպ։ Իսկ ինչ մնում է այն խնդիրներին, որ հիմա առկա են, ինձ թվում է, եթե միասնական լինենք և լավատես ու հավատով, մենք կհաղթահարենք այս խնդիրները։ Ուրեմն հույսներս դնենք մեզ վրա, Աստծո վրա և ևս մեկ անգամ շնորհավորեմ բոլորիս ամանորի և սուրբ ծնունդի կապակցությամբ։ Իսկ վերջում ես կցանկանայի մի փոքր ավելացնել ժպիտ, ուղղակի ժպիտ, ժպտանք միմյանց, լինենք բարի, լինենք միասնական։ Եվ իհարկե պիտի շնորհակալություն հայտնեմ Media Hub-ին նման հնարավորության համար։ Շնորհավորում եմ բոլորիս ամանորի և սուրբ ծնունդի կապակցությամբ։